하는 허 유복보 유복부인 스포함에 타다보는 사 대의 마술매 체마나 예 마술매 체마무시나 하여 로로미데바이스 아이린 기는 시스크 산트라스네 토데스네 마누타드 월베시 아누탓 칼로 시스 아이러브스 차망스타스네 Սրպազան ավետարանի չուղգաս, այսօր բան մեր ճաշու ավետարանի ընթերցումով գուդա երկու առակներ իրար հար երնուման, թե իմաստով և թե ոգիով։ Անիրար թադավորին և անոր ամմիջապես հաչորդով պարիսենցին ու մակս Գամմավելի ճիշտ միտելար սել ան հրաժեշտություն հավոտքի հարադեմության եմ մանաբանդ հավատքին։ Առաջինով անիրավ թադավորի առագով Քրիստոս իր ունլությիններում ուդար առագնով, որ իրագանության մեջ բատրություն և ոչան մարդոս մեկամուշնար։ Իսկ անդին գար նաև որ պեպայրի ուաղկատ գինմը, որ զուր գերամ է միջոց է գաշարելու այդ թադավորը և ստվելու, որ ան արդարորել մոդենարի թադին։ Սագայն այդ այրիկինը իր հարադեմության այլ բարձապես ձերպազադելու անգեր։ Ավելորդ են սեն, թե առագի թադավորը գներգացն է աստված, մինչ այդ գինը խորդանշամի անոքին, լկվածին և անմեղին։ Ան հարազատ ներկայացուշտ է բոլոր անոնց, որոնք այս աշխարի վրա տեսակի դզրգներում թեմ։ Ուհոս հարց մգիտակի մեր միկերում մեջ, թե մենք ինչու պետք է խնդրենք եվ սպասենք, եվ սպասենք ու շարունդագեր խնդրել։ Ուգիտար մենք մտածելու թե հայրասված հավանապար ուշացնե որովետև միայն զորավոր հավատնուվան գեծ հավոտը գրնան հաղտարել այս աշխարի պշարը, ինչպես որ անիրավ թադավորին կարսիրդը դեմ դված է այդի գնոչ հարադև բաղատակվերը։ Եթե մենք թյուրին առակ և սովորագան բալասխան որ խնդրարդույին գբարքև են անոր ծանգացածը գամ երևագայածը, այդ բարակային ոչ մոգ միդյահութեր այլևս։ Եվ մեր գյանքերն ու ավոտները միտի խնդվեին անելի մարաջ։ Իշպես երբ մենք երանանք մեր դուներեն երկար սպասել անոս։ Աստվածորդին ավոտքի մեջ հարադևել կիտանում թելատության միավջուս աստարարությումը, հաստադում մնալ մեր հավատքի մեջ, որովհետև հավատն ու ավոտքը գնտանան ծեր ծերքի, համեր աշպրել։ Իսկ մեր հավատքը չնգարանալու համար բարդինք ավոտել։ Հավատքը արիտ ու դա, որ ավոտքը զորանա, իսկ երբ ավոտքը աջի, հավատքը եվս զորանա։ Մարդ առարածը օրս տորը գտարնա ավելի անհամբեր և անհամբուժով։ Մենք գծրտինք հասնին անասանելիին և մեր մարդկային գյանքի սամանապար որեր ունթացքին գպործենք
լուսեր, արենց վազները դիզերքի։ Հետևապար անիրավ թադավոր այս առագը մուրկա մեզի շեսնելու, թա հերասպած համադանի մեր սիրույն և իմասության մեջ, և թա ան դերյունդա մի միայն մեր հարադև աղոտներում և անխաղ հավատքին։ Հավատքը սիրելիներ, անպայմանոր է էյական է և անպոխարինելի մեր գյանքերում ամեն մեկ հանքրվանին։ Երևակայեցեք, եթե հավատք այսօր թատվեր կոյություն ունենալ է, քիտական փորձարկություններն ու միջազգային գազմագերպություններ ամիջապես պիտի գործանեին։ Եվ ենթադրեմ, թե ամեն հուշ կապունեցող մեր կողքին Քրիստոսի հետ չնչվեր և մարդկության թողած իր բարքեմները բջանային, այնադեն մեր երկրագունդը պիտի դառնա ավելի դուխուր դեմը, քան մեր ելադրուները։ Հետևաբար մարդը բարդի անխախտ պահել իր ավատքը։ Կյանքի մեծագույն առնչվածները մինչ մեր պայքարն է դվյալ գացության մթեր, որ երբեմն գտնա ավելի մեծ ճակատամարտիկը վերածվիլ, քան խում պայքարի։ Հարադևելու դարողություն ու դրամատրություն է մեր մարդուն մեծագույն մարդահրավերը և բարական նույն էր մեր հավատքի մեծագույն սուրբերուն։ Նման այն միսիոնարին, որ Աստուծ մեկ խնդրեր Հնդկաստան եղթալ, սակայն ան գղրգվի Բուրմա ու զգինը կհիվանդանա։ Անգաղոտ է, որ ասպատ թուժեր գինը, սակայն անարու աղոտները չեն օգտերիրեն և գինը կմահանա։ Եթե զավակներ ևս կհիվանդանա, ու թարցյալ անոր աղոտներ գնան անբադասխան։ Անգաղոտ է, որ երկրորդ համաշխարհային պատերազմին ճամփորդներու ցերքի քենի չինա, սակայն ամբողջ տարիներ ան գետնվածման քենտերու մեջ կանցներ։ Ամեն անգամ, որ անգաղոտ է որոշ նպատակի համար, գարձեք անխոսած լար բադի մերել։ Սակայն տարիներ երբ ան հայտնած եսելով Աստված թե աղոտներս երբեք չլսեց, բայց ան բադասխանեց ինձ դալով հավատ, հարադեպություն և մանավատ քաջություն դոգալու կյանքի ծանր հարվածներում։ Հետևաբար անիրավ թադավորի արագը մեզի գթելացրե աներեր մնալ մեր հավատքի մեջ։ Անգսե եթե անսիր թադավորը քիդե բադասխանել այլի գնոջմը թախանցալից աղոտներում, անգասկած հայր Աստուծո սիրտը ոլի է սիրով և հուքով, երբեք անբադասխան պիտի չթողու հարադև աղոթողը։ Աստված ուշացնե բադասխանը, որովհետև սուրբին համբերությունը իր հավատքին ամենազորավոր և ազնու զենքն է։ Եվ միշտ հոշենք, որ նույնիսկ մեր կոչին աղոթքը Քեցեմանիի բարդեզի մեջ մնաց անբադասխան։ Անիրավ թադավորի արագի ավարդին Քրիստոս հետաքրքրական արդարություն մգնե խոսելով Հայր Աստուծո խոնության մասին լսելով։ Աստված գլսե մեր աղոթները և գբադասխանի անոնց, որովհետև եթե անիրավ թադավորմը, որ ոչ ոքի նկատման հարկանք ուներ և ոչ ալ երգյուր, գրնա խերջ այն իմը թատը տեսնել, ամենափարի և ամենաքրոտ Աստված պիտի հանդեսեր զավակները, որոնք շերցել է գծի մեն իրեն։ Անգասկած ամբին լսե մեզ և ամոք է մեր ծավերն ու բիշտերը։ Թո այսօրվան արագը օրինակ էլ ամեր բոլորին չմուսադելու և դեմ չդարլու նույնիսկ և խորիկ, թե մեր գյանքեր այլևս նեղադրության մեջ է, որովհետև Հայր Աստված ինք է, որ գորոշի ժամանակը, միական այն է, որ ան գլսե և բիդի բադասխանը մեր թուրխակերում։ Երեք թարեր գանգորոն հավատացյալին ամար գարևոր է, գյան, աղոտ և հարադեղություն։ Ու մինչ այսօր գխոսին գյանքի, աղոտքի և հարադեղության մասին, մեր աղոտներում մեջ սիրելիների շեն, հերոսական Արցախի մեր սահմանաբար կաչամարդիկ զինվորները
որոն մեր ճկերով դարիների վերաբերության և հարլեպության իրենց կյանքերը զոհեն պաշտպանելու այլ սամաններն ու մեր ազգային իրավունքները ազելի որոշակներություն։ Մեր ապրելու մեջ չշենք, մեր զոհերը հոգիները և համբերություն ու որով մաղթենք Լեռնային Ղարաբաղի և հայրենի ղեկավարներուն և մեր ժողովրդին։ Սիրելի համադասյալներ, քրիստոնյայի ենք ակնկալ դիտողալ այլ և այլ դժվարություններու և նեղություններու, ինչպես սկսնական շրջանի հայ եկեղեցվով հայրեն ու մեր հայրերը դիտողային։ Սակայն մարդին կարող է արագի այրի նման անցանցույթ կերպով ու միաժամանակ մարդին աղոթել մաքսավորի նման համեստոր առանց մեծամտության և հավակնության, որպես մեր աղոթերը խնգապույր խումբի նման ընդունելի լան հայրացրու գողմե այժմ և միշտ և համիտյանց համիտենից ամեն։